учимся, как делать рецепты мыла. Мы учимся, как делать мыло, как обращаться с щелочью, чтобы это было безопасно. Учимся всем методам безопасности, да. И что, как можно сделать рецепт так, чтобы это было интересно. Например, добавлять травы, глины, красители разные, масла разных видов добавлять. То есть все это мы делаем на этом воркшопе. Կատյայի հետ ուղակի ծանոթացանք և հասկացանք, որ ինքը շատ հետաքրքիր փորձառություն ունի, շատ հետաքրքիր գործով է զբաղվում, օճառի պատրաստմամբ, և քանի որ հետագայում մենք ունենք պլաններ լաբորատորիա ունենալու, մեջ շենք ունենալու և մեջը լաբորատոր աշխատանքներ կատարելու, որոշեցինք, որ սկսենք հիմա այսպես այս պայմաններում սկսենք և փորձենք օճառ պատրաստել։ 5 օրա տևում մեր ամենակարճ դասընթացն է։ Միշտ հետաքրքրված եմ եղել ձեռագործով, վերջին մի տարին էլ խեցեգործությամբ եմ զբաղվում, ոնց որ շատ բնականորեն անցել եմ ձեռագործ օճառներին։ Գործընթացը շատ հետաքրքիր է ու հետաքրքիր է, որ ինքը գիտության տարապարունակում, ոնց որ մեր դասընթացավարն է արդարացիորեն նշում, օճառի պատրաստման պրոցեսը գիտություն է և ընդհանուր գործընթացի ժամանակ շատ կարևոր է և քիմիայի տարական գիտելիքները և գիտական հետաքրքրասիրություն ունենալը, որովհետև կարող ես պատրաստի ինչ-որ բաղադրատոմսեր գտնել, իսկ մեզ կոնկրետ այստեղ սովորեցնում են սեփական բաղադրատոմսերը ստանալ, իսկ դրա համար պետք է այդ հետաքրքրասիրությունը ունենալ, մինչև վերջ գնալու ունակությունը, վտանգներից չվախենալ, որովհետև պրոցեսը ընդհանուր շատ վտանգավոր է նաև։ Студенты замечательные, очень жалко будет с ними расставаться. Время просто провели супер.